չեմ վստահում այն մարդկանց, որ միշտ իրանց լավ չեն զգում։ Որ չունեն է ոչ մի հիվանդություն, իրանք զուտ ամեն ինչից վատանում են։ Ճանապարհից, եղանակից, օդից, ջրից, ամեն ինչից վատանում են։ Զգացել եք, իրանք միշտ ճնշման խնդիր ունեն։ Իրա հետ տեղ գնալուց մի 10 անգամ կայնում եք, որտեւ իրա սիրտը վատանում է, սիրտը խառնում է ճանապարհից։ Ճանապարհի ընթացքում ինքը մենակ մի բան է ասում. «Լավ չեմ»։ Որ ծովի ալիքներին նայելուց վատանում են։ Էդ նորմալ չի, էդ նորմալ չի։ Քաշ բարձրացնելուց վատանում են։ Քաղցր ուտելուց վատանում են։ Երկար քայլելուց վատանում են։ Are you crazy, guys? Ինքը էն ընկերն ա, որ միշտ մուտը ցավազրկող ունի։ Զգացել եք, երբ որ իրանք լավ չեն, սկսում են ուրիշ ձենով խոսալ։ Չէ, այսօր չեմ կարա գամ, որովհետև ես լավ չեմ։ Ու զգացել եք, երբ որ իրանք իրանց լավ չեն զգում, սկսում են բոլորին հրամաններ տալ։ Ինձ որ խնդրեմ, ջուր կբերես, էն սունկի մեջից հա ցավազրկողս կբերես։ Արա, այնքան գիտեմ, որ դերասանություն եք անում, այնքան գիտեմ։